Գավառի համայնքապետարանը Գանձակի երաժշտական դպրոցին 2024 թվականի Գավառ համայնքի բյուջեից ֆինանսական միջոցներ է տրամադրել դպրոցի առկա կարիքներն ու խնդիրները որոշակիորեն լուծելու նպատակով։ Կապիտալ դրամաշնորհով հատկացվել է 700 հազար դրամ։ Ձեռք է բերվել պարասրահի համար զգեստապահարան, դաշնամուր և գրասենյակային աթոռ։ 1 միլիոն դրամ ընթացիկ դրամաշնորհն էլ ծախսվել է երգչախմբի հագուստի, ցուցատախտակի, որում արդեն տեղադրվել են դպրոցի հաջողությունների պատմությունն ամփոփող մրցանակները, նկարների ու պատվոգրերի համար շրջանակներ։ 400 հազար դրամ էլ հատուկ նպատակային հատկացում է կատարվել։ Հատուկ նպատակային նյութերով ձեռք ենք բերել գրատախտակ, ավարտական երեխաների համար ավարտական վկայականներ, ցուցանակ դպրոցի անվամբ, պարային հյուսքեր և պարային կոշիկներ։ Դպրոցում 2024 թվականին կատարվել են նաև շինարարական աշխատանքներ։ Համայնքի բյուջեի միջոցներով մեկ դասասենյակը վերակառուցվել է երկուսի և վերանորոգվել ու կահավորվել։ Այս նպատակով համայնքի 2024 թվականի բյուջեից 1 միլիոն 920 հազար դրամ է հատկացվել։ Ավելացվել են ջեռուցման մարտկոցները, ջեռուցման համակարգի համար քողարկող պահարան է կառուցվել։ Շնորհակալություն ենք հայտնում Գավառի համայնքապետարանի ողջ անձնակազմին, ի դեմս Գավառ համայնքի ղեկավար պարոն Գուրգեն Մարտիրոսյանին, վստահության, ուշադրության, հետևողականության համար։ Այս ամենի արդյունքում երեխաները ավելի բարենպաստ պայմաններում են սովորում, ավելի գեղագիտական միջավայրում են սովորում, ոչ միայն բարելավում է նրանց կրթական որակը, այլ նաև զարգանում է նաև և հոգևոր, և մշակութային կյանքը։ 2025 թվականի բյուջեի միջոցներով էլ վերանորոգվել է երաժշտական դպրոցի պարասրահի հատակը։ Նախկին փայտե հատակը փոխարինվել է վինիլայինով։ Աշխատանքների համար ծախսվել է 1 միլիոն 950 հազար դրամ։ Գավառի համայնքապետարանը ոչ միայն Գանձակի երաժշտական դպրոցին, այլ նաև մշակութային հաստատությունների խնդիրները պահում է իր ուշադրության կենտրոնում։ Հատկացվող միջոցների արդյունքում բարելավում է հաստատություն հաճախող երեխաների կրթական միջավայրի պայմանները։ Գանձակի երաժշտական դպրոցին 2025 թվականին ևս Գավառի համայնքապետարանի կողմից կապիտալ և ընթացիկ դրամաշնորհներ են տրամադրվել, որը ծախսվելու է պարարվեստի բաժնի սաների համար զգեստների գնման նպատակով։ Այժմ ապրանքների ձեռքբերման ընթացքն է։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։